պահանջում են, որպեսզի մարզպետը այստեղ գա, նշում են, որ Փողոցում այդ հարցերը չի լուծվում։ Ինչի ամեն անգամ մարզպետը ներկայացել է Մարզպետը այդ ժողովրդի հետ խոսելու խնդիր չկա, ուղղակի պետք է այդ հարցերը փողոցում, ոնց այդտեղ փողոցում հարց չենք լուծելու։ Մենք պետք է նստենք դա բարձրացրել, ինքը պիտի ժողովրդի հետ խոսի։ Ժողովրդի ներկայացուցիչներից մեկը ես եմ նաև։ Դե դուք խոսել եք, ձեր հարցը եթե չի անցել, հիմա ժողովուրդն Ես մինչև վերջ չեմ ավարտել այդ Դե գնացեք, խոսակցությունը։ ավարտեք, մեզ պատասխանեք։ Դե դրա համար եմ ասում։ Պետք է խոսենք, ավարտենք։ Ինչ ասեմ։ 10:30-ի հանդիպման մասին էր խոսքը։ Այո։ Հիմա ինչ եք որոշել, գնալու եք Եղվարդ հանդիպման։ Գնանք հանդիպենք, այո։ Իսկ ժողովուրդը պահանջում է, որ այստեղ գա մարզպետը։ Մարզպետի գալը այստեղ ոչ մի բան չի տա։ Հիմա դուք զրուցում եք բնակիչների հետ, որ խումբ ձևավորեն կան հանդիպման։ Այո, դա պետք է լինի հանգիստ միջավայրում նստած, որտեղ այս հարցերը քննարկման ենթակա են։ Փողոցում դա չէ։ Մասնակի ձևավորված է։ Քանի հոգանոց խումբ է լինելու։ Կարծում եմ 4-5 հոգանոց բավական կլինի։